անունով եւ որդվով եւ օգուին սրբով ամեն։ Սիրելի հավատացյալներ, այսօր արդեն մեծ պահքի երրորդ կիրակին է եւ երրորդ կիրակին է, որ նաեւ եկեղեցու վարակույրը հակված է։ Եվ մենք գտնվենք մեծ պահքի շրջանի մեջ։ Սիրելի հավատացյալներ, հայաստանյաց առաքելական մեծ սուրբ եկեղեցին իր հավատացյալ զավակների համար մի գթառատ մոր օրինակ է, որ օրնի բուն տևաբար իր աղոթքների, քարոզների եւ աստվածահաճոյ գործունեության միջոցով հոգ կդանե իր սիրելի զավակների փրկության, հավիտենական կյանքի ժառանգության մասին։ Մեր եկեղեցու հայրերը մեծ պահքի յուրաքանչյուր կիրակին տվել են հատուկ իմաստ։ Եվ կիրակիներն ավետարանական, այդ օրվա ավետարանական ներծեցումների միջոցով մեզ ցույց կտան դեպի հավիտենական երանություն տանող ճանապարհը, ուսուցանելով մեզ զղջում եւ ապաշխարություն։ Ձերներ, այսօրվա կիրակին կոչվե անարագի կիրակին, որովհետեւ այսօր ավետարանից ընթերցվեց անարագ որդու մասին առակը, որ պատմել է Քրիստոս ինքը եւ որ ծանոթ է մեզ անարագ որդու անունը, առակը անունով։ Առակ, որ եւս մեկ անգամ բացահայտում է մեր երկնային հոր անմեկնելի անհուն ողորմածությունը այն մեղավորների հանդեպ, որոնք ի սրտե զղջում են իրենց գործած մեղքերի համար եւ ապաշխարում։ Սիրելիներ, այս առակը քաջ ծանոթ է ամենքիս։ Չգիտեմ, թե արդյոք աշխարհում որևէ դեր կամ երևույթ, որ ինչքան ուսումնասիրես եւ մեկնես, այնքան այն կդառնա անհուն եւ անմեկնելի։ Անարոգ որդու առակը այդպիսին է, որն է լինելով ամենագեղեցիկը համարվում է առակների թագուհին։ Եվ ես կցանկանամ համառոտ գերբով հիշեցնել ձեզ այդ պատմությունը եւ այդ պատմության ընթացքում նաեւ մեր մտածումները կիսել ձեզ հետ։ Մի ժամանակ մի մեծահարուստ մարդ էր ապրում, նա ուներ երկու որդի, որոնց հավասար կսիրեր եւ հոգ կտաներ անոնց մասին։ Սակայն այս երկու եղբայրները բնավորությամբ շատ տարբեր էին միմյանցից։ Ավագ որդին շատ ձանագշիր ու լուրջ անձնավորություն էր, երիտասարդ էր։ Նա կսիրեր ու կհարգեր իր հորը, գրոնասեր էր, կկատարեր իր բոլոր բարտականությունները, սակայն այս ամենի հետ մեկտեղ նաև շատ խիստ էր ու ժլատ եւ իր ծառաներին ու աղքատների հանդեպ։ Հակառակ աստծոր կցել որդին ամբողջովին տարբեր էր ավագից։ Նա գրոնասեր մեկը չէր, իր տարիքի համեմատ շատ ավելի աշխույժ էր, սիրկը սիրեր ջոխ հագնվել, խմել ու դեր զվարճանալ բդդիլ, եւ ահա օգնելով գյուղի կյանքից եւ այլևս սպառելով իր բոլոր հաճույքները երիտասարդական, նա գվորոշե գնալ հեռավոր մի երկիր եւ այնտեղ իր կյանքը շարունակել վայելելու։ Ավետարանիչը կսե, թե նա ցանկացավ առանձին ապրել եւ երթալով որից խնդրեց իրեն հասանելիք ժառանգությունը, ասելով. Հայր, տուր կունեցվածքից ինձ հասանելի բաժինը։ Սիրելի հավատացյալներ, այս տողերը շատ գեղեցիկ ձևով կմակնաբանե ռուս եկեղեցու հայրերից մեկը, ասելով հետևյալ խոսքերը. Մենք այս տողերը, որ առաջի սկիզբն է, շատ հանգիստ կընթերցենք եւ կանցնենք, բայց եթե մեկ պահ կանգն առնենք եւ խորհենք, մտածենք, թե ինչ կշնագեն այս խոսքերը, ուղագի պիտի սարսափենք։ Ահա այս պաս խոսքերը,
հայր դուր ինձ։ Կնշանակե թե հայր դուր ինձ հենց հիմա։ Այն ինչը որ այդու հանդերց քո մահից հետո պատկանելու է ինձի։ Ես կուզեմ վայելել իմ կյանքը, քանի դեռ երիտասարդ եմ։ Իսկ դու կգանգնես իմ ճանապարհին եւ կխանգարես ինձ։ Եվ ես չեմ գնար սպասել, մինչեւ որ դու մահանաս։ Եվ այդ ժամանակ ես չեմ գնար վայելել այն, ինչը որ կարող է տալ հարստությունն ու ազատությունը։ Ավելի լավ է հիմա մեռնես։ Դու ինձ համար այլևս գոյություն չունես։ Ես արդեն մեծ եմ, ինձ այլևս հայր պետք չէ։ Ինձ հիմա հող եւ ազատություն է պետք, եւ թող որ ես ապրեմ իմ յանքը։ Ասիլի ավադացյալներ, այս է խորքում ընկած երիտասարդի, որից ուզեց իր բաժինը։ Եվ սա մի ծանր ապտակ էր խոր համար։ Նա հանկարծակի եկավ, սակայն պատասխան չտալով լուր իր ունեցվածքը բաժանեց երկու որդիների միջև։ Ինչ է կարծում, միթե մենք են հենց անարակ որդու պես չենք վարվում, երբ գործանում ենք այն այգին ու կարևորագույն հարաբերությունները, որ ունենք մեր սիրասուն երկնային հոր ու մեր մերձավորների հետ։ Սիրելիներ, ուշադրություն դարձնենք այն իրականությանը, որ մենք դա գնենք, որովհետև ուղղակի վարժված ենք, որ մեզ սիրող հայրն ու մեզ մարդիկ, որ շրջապատում են մեզ, մշտապես մեզ կուտան այն, ինչի կարիք ունենք։ Աստված մեզ տալիս է կյանք, Աստված մեզ տալիս է առողջություն, խել, ֆիզիկական կարողություններ, Աստված մեզ տալիս է սեր, օժտում է բազմատեսակ շնորներով։ Իսկ մենք մեծագույն եսասերների պես կպահանջենք Աստուծուն։ Գարծես թե բարդական են մեզ, կվերցնենք այդ ամենը, անիմաստ կվատնենք ու թիկուն կդարձնենք անանց։ Մենք կհեռանանք հեռու երկիր, որը այն մեղավոր վիճակն է, որում հայտնվում ենք, Աստծուց երես դարձնելով հետևանքով։ Եվ հենց այստեղ մենք մերժում ենք սերը, մենք պահանջում ենք մեզ սիրողից, որպեսզի նա հեռանա մեր կյանքից, այսինքն համաձայնվի մահվան։ Եվ հենց այսպես է գործվում սիրո սպանության մեղքը։ Եվ այսպես որդին հանգիստ սրտով հեռանում է հորից, և հետաքրքիր է, որ հայրը երբեք չի համոզում որդուն մնալ, և ոչ էլ մարդ է ուղարկում նրա ետևից, որովհետև տալիս է նրան ազատ ընտրության իրավունք։ Հայրը երբեք չի բռնանում որդու վրա և չի ցանկանում բռնի ուժով զավակից սեր և հնազանդություն ստանալ, որովհետև անհնար է ստիպողաբար սեր ստանալ, այլ այն պետք է լինի ինքնաբուխ։ Սիրելիներ, ավետարանը մեզ կսե, որ օրեր հետո կրծեր որդին փողի վերածելով իր ամեն ունեցվածքը, ճապակ ընգնե հեռու երկիր։ Կյանքի ծոփությունն ու հաճույքները սիրող այս երիտասարդը նոր ընկերներով ու ընկերուներով շրջապատված, որոնք նրա հետ օր ու գիշեր ուտում, խմում էին և վայելում բոլոր հաճույքները, սակայն սա երկար շարունակվել չէր գնալ։ Անարակի ունեցվածքը, դրամը շուտով վերջացան, որոնցից նաև անհետացան նրա ընկերներն ու այլևս չերևացին, այսինքն նրանք վարվեցին իր հետ ճիշտ այնպես, ինչպես ինքն էր իր հոր հետ վարվել, վերցեցին այն ամենը, ինչի կարիքը որ ունեն, և լքեցին նրան միայնության մեջ, և այսպես զավակը մնաց մենմենակ, դատարկ ու սոված, այնպես ինչպես մենք ենք հոգևոր սով ապրում, երբ հեռանում ենք մեր առաջից, երբ հեռանում ենք եկեղեցուց։ Եվ նա ստիպված մի հարուստ մարդու մոտ ծառայության մտավ, որպես խոզարած։
Սիրելիներ, սա սոսկալի համբադություն էր, մանավանդ մի հերյայի համար սրանից ավելի մեծ պատիժ լինել չէր կարող։ Եվ նրա աշխատանքն էլ ճշտորեն արտացոլում էր իր ներքին հոգևոր աղտոտվածությունը։ Նա հասել էր անդունդի հատակին և միայն այդ ժամ գիտակցեց իր սոսկալի անկման ողջ սարսափն ու այլ բան չէր մնում անորանել, քան ողբալ իր դժբախտությունը։ Եվ այստեղ կտեսնենք, որ միայն այն բանից հետո, երբ այդ երիտասարդը կանդրադառնա, թե ինչ կատարվեց իր հետ, ապա կհասկանա, որ այն բարոյական սպանությունը, որ կատարեց, սպանեց ոչ թե հորը, այլ հենց իրեն սպանեց։ Իսկ իր հանդեպ տածած հոր անհուն սերը իրեն հույս է տալիս նրա ներմանը արժանանալու։ Ցույց է տալիս այդ անելանելի վիճակից փրկության միակ ուղին և այդ ժամ նա որոշում է գայացնում ետ դառնալու հոր գիրկը և ներողություն խնդրելու նրանից։ Սիրելի ավատացյալներ, այստեղ էլ մեզ համար կբացահայտվե զղջումի իրական մի օրինակը։ Իսկական զղջման մեջ մենք կտեսնենք մեր գործած չարիքը, սակայն վստահ ենք, որ նույնիսկ մենք ներման կարժանանանք, քանի որ իսկական սերը երբեք չի երկմտում։ Եվ ահա ձեր ունի հայրը, որ շատ էր կարոտել իր կորած որդուն, սրտի թաքուն մի անգյունում փայփայում էր որդու վերադարձի հույսը։ Եվ ահա գալիս է այդ երկար սպասված օրը, որդին վերադառնում է, հեռվից տեսնում է որդուն, վազում է նրան ընդառաջ, գրկում, սեղմում է կրծքին, ողողում ջերմ համբույրներով և ասես չի է լսում որդու շփոթված խոսքերը, որ ասում է. «Հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջև, և այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու»։ Սակայն հայրը որդուն չի պատասխանում, այլ երջանիկ ձայնով հրամայում է իր ծառաներին, անմիջապես հանեցեք նրա նախկին պատմությանը և նոր հագուստ թաքցրեք նրան։ Մատանին նրա մատը դրեք և նրա ոտքերին նոր կոշիկներ։ Բերեք պարարտեզը, մորթեցեք, ուտենք և ուրախ լինենք, որովհետև իմ այս որդիս մեռած էր և կենթանացավ, գորած էր և գտնվեց։ Ահա սիրելիներ, թե ինչպես է ցնցում մեր բարեգութ հոր սիրտը, երբ մեզնից որևէ մեկը դիտակցելով իր մեղքն ու զղջալով ետ է դառնում, այլ ոչ թե առակի ավակ որդու պես, ով տեսնելով հոր ուրախությունը կվրդովվե, կնախանձի և չի ցանկանալ մասնակցել իր հոր ուրախությանը։ Առաջին հայացքից մեզ կթվա, թե ավակ որդին իրավացի է, այսինքն նա ոչ թե վիրավորված էր, որ իր հարստությունը կիսվեց, այլ վիրավորված էր այն տարբերությունից կամ այն խստությունից, որ հայրն ամբողջ կյանքի ընթացքում ցուցաբերել էր իր նկատմամբ։ Սակայն հայրը պատասխանել, որդիակ, դու միշտ ինձ հետ ես, և ամեն ինչ, որ ինն է, քոնն է, բայց պետք էր ուրախ լինել և ցնցալ, որովհետև քո այս եղբայրը մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց։ Սիրելիներ, այսօրվա ավետարանից վերցված այս հատվածը մեզ սովորեցնում է մեր վերադարձի մասին։ Վերադառնանք մեր հոգու խորքը, որտեղ ամեն ինչ լավ էր, վերադառնանք մեր պատանեկություն, երբ նոր-նոր կյանք էինք մտնում, որտեղ դեռ ամեն ինչ մաքուր է, վերադառնանք դեպի մեր երկնավոր հայրը և ոչ թե դատավորը, Աստված մեզ ծառաներ չի դարձնի երբեք, այլ կընդունի որպես որդիներ, վերադառնանք այս վստահությամբ և առանց կասկածելու վերադառնանք, և հետևյալ
հարցադումները մեր արջեր դնելով եւ ասոնց պատասխանները գտնելով, թե ով ենք մենք, ավակ որդին, թե կրտսերը, ում ենք այս երկուսից նման, եւ ցավով պիտի տեսնենք, որ մենք նման ենք եւ մեկին եւ մյուսին, մեր բոլոր դեղավոր դրսևորումներով մենք նման ենք երկուսին էլ։ Եվ որքան էլ որ մեր իրականությունը ցավալի է լա, հիշենք, որ ինչպես Հայրը ընդունեց թե ավակին եւ թե կրտսերին, ցավով ընդունեց արդար ավակ որդուն, իսկ ուրախությամբ կրտսեր անառակ որդուն։ Այդպես էլ կընդունի մեզնից յուրաքանչյուրին տերիներ, եթե մենք զղջումով եւ ապաշխարությամբ այս պահոտ շրջանում գիտակցելով ու վստահությամբ սիրո խորը զգացողությամբ մեր քայլերը ուղենք դեպի Աստված, դեպի մեր երկնավոր Տերը, որին վայել է փառք, իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։